Մարտի 24-ին բարձրագույն դատական խորհուրդը շարունակում է վերաքննիչ քաղաքացիական դատանի դատավորներ Կարեն Չիլինգարյանին, Ամրայի Պետրոսյանին, Լևոն Գրիգորյանին կարգապահական պատասխանատվության ենթարկելու հարցի վերաբերյալ նիստը։ Նիստը շարունակում է ընդհատման պահից։ Նախորդ նիստը, հիշեցնեմ, հետաձգվել էր դատավոր Լևոն Գրիգորյանի կողմից ներկայացված նիստը հետաձգելու մասին միջնորդության հիմքով 50 թվականի հունվարի 27-ին հրավիրված նիստի ընթացքում արդարադատության նախարարի ներկայացի կողմից ներկայացվել է դատավորներին կարգապահական պատասխանատվության ենթարկելու վերաբերյալ միջնորդությունը, այնուհետև հարցեր են ուղղվել նախարարի ներկայացուցիչներին, դատավոր Կարեն Չիլինգարյանը ներկայացուցիչ Արմեն Օհանյանը ներկայացրել է Չիլինգարյանի դիրքորոշումը, սակայն հաշվի առնելով, որ արդարադատության նախարարի ներկայացուցիչները ծանոթ չէին ներկայացված պատասխանին, նիստը հետաձգվել է նյութին ծանոթանալու նպատակով, այ գտնվում ենք այս փուլում։ Խնդրում եմ նիստերի քարտուղարին զեկուցել կողմերի ներկայության և նրանց լիազորությունների մասին, պարոն Գրիգորյանը եկավ, արձանագրենք, խնդրել։ Բարձրաձայնում եմ խորհրդի կազմը, նախագահ Ջանգիրյան, Անդամեր Խաչատուրյան, Քոչարյան, Մխիթարյան, Բեկմեզյան, Չիչոյան, նոր առաջարկություններ, բացարձակ դիտարկումներ ունենք, պարոն Մինասյան։ Չունենք, չունենք։ Դատավորները ունեն որևէ դիտարկում խորհրդի կազմի չափը։ Չունենք, շատ լավ։ Որևէ միջնորդություն ունենք սույն գործի քննության հետ։ Չունենք։ Որևէ միջնորդություն ձեր կողմը ունի։ Ոչ թե միջնորդություն, հաջորդ։ Հաջան։ Ոչ թե միջնորդություն, այո, այլ վրիպակատը ունեցում մեր պատասխանում։ Հա, պատասխանի մեջ վրիպակ, շատ լավ։ Վրիպակը չի։ Այդ ունեք մի քանի օրինակ, տվեք, մեկը մեզ։ Մի օրինակ։ Կամ ինչը, վրիպակի էություն ինչը։ Արետին է սխալ գրված։ Հա, արետին է, շատ լավ։ Հա, 2021 պետք է 2021։ Մի օրինակ էլ տվեք, այո։ Հա, 20 թվի փոխարեն նշվել է 21 թիվը, լավ, պարզ է։ Շատ լավ, այդ պարագայում շարունակենք, հա։ Հիմա մենք ինչպես վարվենք, ուզում եմ կողմերի կարծիքը լսել։ Դուք, պարոն Պետրոսյան, պարոն Գրիգորյան, պատասխան խոսքով հանդես գաք, վերջացնենք, նոր հարցեր ուղենք բոլորի, թե յուրաքանչյուրից ելույթից հետո հարցեր տանք, պատասխանից հետո։ Բոլորը շատ լավ։ Ո՞վ է ցանկանում, պարոն Գրիգորյան, պարոն Պետրոսյան, պատասխանով, խնդրեմ։ Կարող եմ տեղից։ Կարող եք տեղից։ Տեղից են առումով, որ մի քիչ ուղղակի միկրոֆոնը մոտ տարեք։ Ինչպես։ Մի քիչ մոտ տարեք ձեզ, որ լավ լսվի։ Բացակում դատական խորհրդի հարգելի անդամներ, ես կփորձեմ հակել չգտնվել, որովհետև ինչպես կարգապահական վարորդ հարուցելու որոշման ժամանակ, այնպես էլ միջնորդություն ներկայացնելուց հետո ես գրավորին բացատրություններում և պատասխանում ներկայացրել եմ բոլոր փաստարկները, որով ես դեմ եմ հարուցված կարգապահական վարորդին և գտնում եմ, որ կարգապահական վարույթի ենթակա է մերժման, նկատի ունենալով, որ բացակայում է դատական օրենսգիրք սահմանադրական օրենքի 142 հոդվածով նախատեսված վարույթ հարուցելու հիմքերը, և ուրեմն չկա նաև մեր կողմից որևէ դիտավորություն դատավարական նորմերի խաստում թույլ տալու առումով, ինչպես նաև չկա որևէ հետևանք, որը կարող է վնաս հասցնել դատական համակարգին։
Այսքան է։ Շատ լավ, պարոն Գրիգորյան։ Խնդրեմ։ Հարգելի դատարանին հաճում եմ, որ առարկում եմ, ինչ որ մեղադրանք է մեզ ներկայացվում այստեղ։ Գրավոր պատասխանները ներկայացրել եմ և պնդում եմ։ Ավելացնելու բան չի։ Ավելացնելու ոչինչ։ Լավ։ Հարցեր ունենք, պարոն Մինասյան, խնդրեմ։ Հարգելի խորհուրդ, նախ չորարումով առանձնահատուկ վարույթ է, որ մեկ դատավորի նկատմամբ չի լիազոր մարմնի կողմից ներկայացվել միջնորդությունը, այլ երեք դատավորի։ Մենք այս առաջարկան ենք, եթե առարկություն կլինի, քանի որ հարցերը բոլոր դատավորներին ուղված լինելու, եթե պատասխանները տարբերվող լինեն, կարող են այլ լրացնող պատասխան տալ, եթե պատասխանները կլինի, կարող են… Իրենք կորոշեն, պարոն Սոնյան, դուք արեք ձեր հարցերը բարձրացնեք, դատավորները կորոշեն, միասին են պատասխանում, տարբեր են պատասխանում, պատասխանում են, չեն պատասխանում, խնդրեմ։ Հարգելի խորհուրդ, առաջին հարցը պատասխանը, որ մեզ հետաքրքրում է, կուզենայինք իմանալ իրաքնիշ դատարանի կազմը, պարոն Շիլինգարյանի նախագահությամբ, քաղաքացիական դատարարության ունես գրքի, որ իրավանորմով է առաջնորդվել, կայացնելով վիճարկվող որոշումը, այն է գործի քննությունը բանավոր օգտակարգից գերավորի անցնել, այսինքն այդ որոշումը կայացնելով, որ իրավական հիմքն է քաղաքացիական դատարարության ունես գրքում առկա դրվել այդ որոշման կայացման հիմքում։ Նոթրել, կարող եք դուք պարոն Հովանյան։ Մեր պատասխանում արդեն իսկ մանրամաս են, առավել քան մանրամաս են, ներկայացված են, այդ որ նորմերով է առաջնորդվել պարոն Չիլինգարյան։ Որոշման մեջ չէր դրան շեշտված են։ Այսինքն չէ պատասխան, հղում եք անում ձեր գրածը։ Որոշման մեջ… Մեկ էլ հարցերին պատասխանել եք, մեր պատասխանել է միջնորդության մեջ արքային եղել, բայց… Որոշման մեջ կա, բացի այդ պատասխանում… Վիճարկող որոշման մեջ, իթի վսալի, նաև հղում են կատարվել քաղաքացիական դատարարության օրենս գիրքի 370-րդ հոդվածին։ Այդ խնդրում եմ հարցին պատասխանել, այդ 377-րդ հոդվածում զետեղված իրավակարգավորումը ինչ առնչություն ունի կայացված որոշմանը, և արդյոք դա է իրավական հիմքերից մեկը, որ հիմքում դրվել է կայացված որոշումը։ 377-ը որ… 377-ը։ Խոսքը այդ գրավորի անցում կատարելու որոշման մասին է, որ կայացվել է 1407-2020 թվականին։ Ես կարող եմ հուշել, խոսքը նրանում է, որ գրավորից բանավորը այդ հոդվածով թույլատրվում է, պարոն Հովանյան։ Չէ, այդպես չի, այդ հոդվածը չի։ Կարգավորում է վերաքնիշ ոգը վարորդ։ Հա, շատ լավ, ուրեմն նաև պատասխանեք, ես քաղաքացական իրավունքի գիտակից չեմ համարում։ 370 հոդվածի առաջիկ կետը, վարույթ ընդունելու մասին որոշումը, որը վերաքնիշ որոշումը ինչ կապանի գործի քննությունը գրավոր բանավոր ընթացակարգից գրավոր… Դա 74-ն ամբանբան, բանավորից գրավորին անցնելու, դու գորն եք ասում։ Արուն ճան գերանք եք այլ է մոտենացուստան։ Մոտեցեք, խնդի չկա երկի։ Հոցոր չեք հասկանում իրար։ Հանցրել։ Հանասում վեց, հանասում յոտ ասացի։ Երիքարով 76-ն էլ ամարդանշվել, բայց մեզ հետաքրքրել է 70-ն ինչի ամարդանշվել։ 70-ն ինչի ամարդանշվել։ Այդ… Երիքար 70-ն ընդհանուր նորմն է վարույթ ընդունելու վերաբերյալ վերաքնիշ որոք։ Հանցոք էլ պահին վերաքնիշ դատարանով վերաքնիշ որոք էր վարույթ ընդունում։
Գիտեք ինչի համար է սա, որովհետև նախորդ հարցին դուք այդպես էլ չպատասխանեցիք, ասացիք ձեր միջնորդության մեջ փողում կատարվել։ Սովորաբար տեխնիկական է այս որոշումը, որը որ կայացվել է դատավարական պակասական դատարանի կողմից, փողումը կատարված իքի վիճակին, այդ պակասական դատավարության օրենսգրքի 375 հոդված, որը որ մեր պատկերացմամբ պետք է այդ որոշման կայացման իրավական ինքերից մեկը պետք է լինի։ Այն է 373-րդ հոդվածը, դա կարկառում է վերակերպող վարձն ընդունելու հարաբերությունները։ Իսկ այս փուլում արդեն մեկ ամիս ավել վերակերպող վարձն դուք ընդամենը բանավոր ընդհանրակարգից կատարում եք վերակերպող ընդհանրակարգի փոփոխություն։ Հարգելի գործընկեր, իմ համար էլ արդեն ակնհայտ ինչ է ասում պարոն Սամարյանը, ասում է, քանի որ մեկ ամիս արդեն այդ գործը ձեր վարույթում է, դուք այդ մի կարգից մյուսին անցնելու մեջ վկայակոչել եք 370… Ոչ միայն վկայակոչվել, արգելի փող ղեկավարվել եք։ Ղեկավարվել եք, ասում է, ինչ իմաստ ունի, հարցես… Ես դրի պարկ է սահաբանաբար։ Այսինքն ընդունենք, որ իրավական հիմքերից մեկը չի հանդիսանում ես որոշման կայացման։ Չէ, դատանը չի ղեկավարվել իրավանորմով։ Տենց օրմար ենք։ Այդ դեպքում որ իրավանորմով ղեկավարվել։ Բանակ դատավորներ, գուցե դուք պատասխանեք, վեսնել աննշված։ Բան չի լինի արդեն։ Գուցե դուք պատասխանեք, որտեղ է դա ներկայացիչը դժվարը դժվարություն վկայակոչվել է քաղաքացիական դատավարության օրենքի 376 հոդվածը, որը նախատեսում է հողոքի քննությունը գրավոր ընդհանրակարգով իրականացնելու կարգը, վկայակոչվել են նաև Հայաստանի Հանրապետության սահմանադրության 63 և 85 հոդվածները։ Այս երկու հոդվածները վկայակոչվել են ցույց տալու համար, որ դատարանը… Չէ, դրանք այս հարցին կարող չպատասխանեմ, ինձ հետաքրքիր է, ինչպես… Պարոն Սամարյան, կտրեք պատասխանի դատավորը։ Խնդրեմ, պարոն Չիլինյանը։ Այս երկու հոդվածները վկայակոչվել են, որպեսզի հարցը հստակ լինի, որ դատարանը ամեն ինչ արել է, որ 63-րդ հոդվածով սահմանված արդար դատարկումության իրավունքի և 85-րդ հոդվածով սահմանված անձանց առողջության պահպանման իրավունքի հավասարակշռում ապահովում։ Ինչը անհրաժեշտ էր անել, որովհետև ինքն հայտնի ստացված է իրավիճակը։ Այդ հայտնին էլ բարձրաձայն է, պարոն Չիլինյանը։ Հայտնին կապված է կորոնավիրուսի հետ, հայտնին կապված է երկրի մարտական դրություն հայտարարված լինելու փաստի հետ, այն փաստի հետ, որ ամիսը մեկ անգամ կառավարությունը կայացնում է որոշում պարտական քննության ժամկետի ևս 30 օրով երկարաձգելու մասին։ Այս կապակցությամբ օգտվելով առիթից ուզում եմ նշել, որ վարույթ հարուցած լիազոր անձը գտնում է, որ դատավորները կարող էին կանխատեսել, որ… Հարգելի խորհրդեսներ, հիմա հարցում պատասխանը ունենում ենք դիտում։ Պատասխանը, դեռ պատասխանը… Հարցը չեմ տվել իմ այլում։ Բայց դա ես եմ գծել, որ ճշտի, այլ… Պարոն Սամարյան, ասեց այլ հանգամանքներ, խնդրել եմ ասել, այլը ինչ… Այդքան բան։ Այդ դատավորները… Մնացած հարցերը երևի հերթով կգան։ Խնդրեմ, պարոն Սամարյան։ Ես նաև շեշտել եմ ու պատասխանում, որ նույնիսկ կառավարությունը չի կարողացել։ Պարոն Չիլիկարյան, հիմա իրենց են պատասխանում։ Խնդրեմ, պարոն Սամարյան։ Պաստորեն արձանագրեցինք, որ քաղաքացիական դատավարության օրենսգրքի 373-րդ հոդված այս որոշման հետ ուղղակիորեն կապ չունի, իսկ մնացած իրավական հիմքերը մեր պնդմամբ որևէ կերպ չեն հիմնավորում բանավոր ընդհանրակարգից գրավորի անցումը։ Հաջորդ հարցը, որ կուզենա եղել արգելի դատավորներին, արգելի խորհուրդ, այն մեզ հետաքրքիր է ըստ ձեզ, դատական կազմի դատավորների, ինչու է օրենսդիրը նախատեսել վերակնիչ ողոքի քննությունը, բացի գրավոր ընդհանրակարգով քննելու կառուցակարգից, նաև բանավոր ընդհանրակարգով քննելու իրավական հնարավորություն։ Ըստ ձեզ, օրենսդրական նպատակը որն է ինստիտուտը սահմանելու, որպեսզի վերակնիչ ողոքները նաև բանավոր ընդհանրակարգով քննելու հնարավորություն։ Իմ պատասխանում ես շատ մանրամասն մեկնաբանել եմ քաղաքացիական դատավարության օրենսգրքի 374 հոդվածը, ցույց եմ տվել, որ երկու կարգ սահմանելու հանդերձ օրենսդիրը դատարանին բացարձակապես դատարանին է վերապահել իր հայեցողությամբ այդ կարգերից որևէ մեկը ընտրելու հնարավորություն։ Եվ այդ նորմում օգտագործված բացառություն բառը տվյալ համատեքստում չի կարող օգտագործվել այդ բառի լեզվական իմաստով,
որովհետև որևէ չափանիշ, թե որ դեպքում որ կարգը պետք է ընտրի դատարանը, սահմանված չէ. Դատարանը ինքը հայեցողաբար որոշում է, որ դեպքում է անհրաժեշտ, որ կարգով քննել, և չկա որևէ արգելք մի ընդդված կարգից հանգամանքների փոփոխության բերումով մյուս կարգին անցնելու առումով։ Արգելի խորհուրդը ստիպված եմ հարցը կրկնել երևի, որովհետև կամ հանկալում է սխալ եղել, չգիտեմ, իմ հարցի պատասխանը ես չստացա, ասում եմ, այ ըստ ձեզ դատավորների, ինչ կարծիք ունեք, օրենսդիրի նպատակը որն է եղել վերաբոր ընթացակարգից բացի, նաև սահմանել հնարավորություն, որ վերակնիչ դատարանը պատասխանը, որի մասին նույնպես գրավոր պատասխանում ներկայացնեմ։ Պատասխանը, պարոն Չինգարյան, ոչ, հարամասն։ Ես չեմ զրահում։ Խնդրեմ, խնդրեմ։ Ուրեմն դատարանը իր հայեցողությամբ է ընտրում, իմ գնահատմամբ դատարանը հաշվի է առնում նաև ռեսուրսների խնարարության հարցը, ռեսուրսները արդյունավետ և ողջամիտ օգտագործելու անհրաժեշտության հարցը, մասնավորապես ես գրեթե բոլոր դեպքերում ներզապակիչ դատական ակտերի դեմ բերված վերակնիչ բողոքների քննության դատական միստում իրականացնելու կարգին ընտրում։ Դա ապահովում է որոշակի ռեսուրսների խնարարություն, մասնավորապես քաղաքացիական գործին մասնակցող անձաստիվը շատ հաճախ գերազանցում է, նույնիսկ 10-ը, նույնիսկ 10-ակների է հասնում։ Գործին մասնակցող անձանցից յուրաքանչյուրին պետք է ուղարկվի բողոքը բարեկամությունների մասին որոշումը, այնուհետև դատավորի աշխատակազմը պետք է յուրաքանչյուրի մասով հետևի, ով երբ ստացավ, երբ մեկնարկեց պատասխան ներկայացնելու յուրաքանչյուր անձի իրավունքը, երբ սպառվեց այդ ժամկետը և երբ պետք է կայացնել երկրորդ որոշումը արդեն կոնկրետ կարգ սահմանելու մասին։ Եվ այս բոլորը երկրորդ որոշումը կայացնելու սկսափելու շրջանակներում ապահովում է նաև նյութական ռեսուրսների հնարավորություն։ Երկրորդ անգամ այդ տասնյակ անձանց առաքանումներ չեն ուղարկվում։ Գերավորի դեպքում։ Որևէ դեպքում, եթե ուրեմն դատարանը, վերակնիչ դատարանը կարող է բողոքը վարույթ ընդունելիս միանգամից որոշել բանավոր, այսինքն դատական միստում բողոքը քննելու մասին։ Այս ուղարկելու դեպքում երկրորդ որոշում այլևս չի կայացվում։ Բայց վերակնիչ դատարանը կարող է պարզապես վարույթ ընդունել որոշումը, չնշելով որևէ կարգ, առաքելուց հետո, երբ պատասխան ներկայացնելու ժամկետներն են կլրանան, վերակնիչ դատարանը կայացնում է երկրորդ որոշումը, որտեղ նշում է, թե ինչ կարգ է քննելու բողոքը։ Այն խորհրդաստիության հարցի պատասխանը չստացա, բայց չեմ պատրաստվում։ Ես հարցում եմ, պարոն Չինգարյան, ըստ ձեզ, օրենսդիրը ինչի է սահմանել բանավոր ընթացակարգով գործերը քննելու հնարավորություն։ Դու խոսում ես գրավորի դրականի պատասխանի բանավորի հենց ձեր հարցին, դու դարձիքով այս պատասխանը։ Լավ, հարցը բարձրաձայնվում է, պատասխանը հնչում է, գնում ենք առաջ։ Այ հարգելի դատավորներ, խնդրում եմ նշել, թե ինչ հանգամանքների հաշվառման եք որոշում կայացրել այն մասին, որ տվյալ գործով անհրաժեշտ է վերակնիչ բողոքի քննությունն իրականացնել բանավոր ընթացակարգով։ Խոսքը նրա մասին է, երբ որ վերակնիչ բողոքի վարույթ ընդունելության փուլում առաջնել է, որ տվյալ գործը պետք է բանավոր ընթացակարգով քննի։ Ինչ հանգամանքների հաշվառման եք եզրակման ընդել ծառանալու։ Նախորդ հարցին պատասխանելիս ես անդրադարձա արդեն դրան, ռեսուրսները հնարավորաբար օգտագործելու հանգամանքը, գործի հետ կապված որևէ կոնկրետ հանգամանք նշանակություն չի ունեցել։ Այսինքն հաշվի չի առնվել գործի բարդությունը, չգիտեմ, դատավորության մասին։ Այո, չի առնվել, ես շեշտեցի, բոլոր գործերով ես նախընտրում եմ բողոքի քննությունը իրականացնել դատական միստում։ Անկախ գործի բարդությունից, անկախ գործի հանգամանքներից։ Իսկ ձեր գնահատմամբ այդ հանգամանքները, որ դիտեք, որ գնահատել եք անհրաժեշտություն գործը, տվյալ գործը բանավոր ընթացակարգով քննելու, կորոնավիրուսի առկայությունը կարող են վերացնել, երբ որ ուլիսի 14-ին կայացրել եք արդեն դրան հակառակ որոշում։ Կորոնավիրուսի հետ կապված երկրորդ որոշումը կայացվել է ընդամենը մարդկանց մեկ դահլիճում հավաքելուց խուսափելու նպատակով։ Սկզբնապես այդպես չենք վարվել, որովհետև ինչպես դուք եք նշել, մենք այդ առավելությունը որևէ մեկը չէր կարող կանխատեսել, թե որքան կերկարաձգվի դեր արտակարգ դրությունը, որքան կտևի կորոնավիրուսի հետ հարցակումը։ Շատ լավ, իմ հաջորդ հարցը կորոնավիրուսի հետ կապված է, արդյոք երբ որ
2020 թվականի հունիսի 9-ին կայացրել է ինչ ոգևորություն ընդունելու մասին որոշում եւ բանավոր ընթացակարգով գործի քննելու մասին որոշում, արդյոք տվյալ պահին իրազեկված է եղել երկրում համավարակի արկայության մասին եւ կառավարության կողմից արտակարգ դրություն հայտարարած լինելու մասին։ Այո։ Արդյոք նույն օրը 09/06/2020 թվականին ինչ հանգամանքների գնահատմամբ եք կանխատեսում արել այն, որ 16/07 թվականին համաճարակային իրավիճակ Հայաստանի Հանրապետությունում լինելու է այն փուլում, որ հնարավորություն եք ունենալու իրականացնել դրամված դատական նիստեր։ Որը կոնկրետ կանխատեսում ենք չեն կարել, որը կոնկրետ հանգամանք աշխի չեն կարել։ Մենք այդպես զբաղվել ենք ասելու ժամանակի ընթացքում իրավացիությունը։ Սովորաբար դուք վերակնչվող օգնել, երբ որ բարոդ եք ընդունում, բանավոր ընթացակարգով եք քննում, սովորաբար ինչ ժամկետներ եք նիստ նշանակում։ Այնպիսի ժամկետներում, որ ողջամտորեն հնարավոր լինի ապահովել կողմերի ծանոթությունը, դա կապված է նրանից, թե ինչ հասցնել են։ Այս մինիմում ու մաքսիմում է որը ծառայում։ Դա կարող է լինել 20 օր հետո, դա կարող է լինել 1 ամիս հետո, դա կարող է լինել 40 օր հետո։ Անկախ կորոնավիրուսի արկայությունից դա ձեր մոտ պրակտիկա է։ Այո։ Այո։ Շնորհակալ։ 14/07/2020 թվականի, երբ որ արդեն բանավորից գրավորի անցնելու որոշում եք կայացրել, ավելի դատավորներ, ինչպիսի հանգամանքներ են նշանակություն ունեցել գործը գրավոր ընթացակարգով շարունակելու որոշման կայացման համար, երբ որ եղել եք բանավորի փուլում, ունեցել եք համապատասխան որոշում, դատավորության մասնակիցները հենց այդ իրազեկվածությունն էլ ունեցել են, որ իրենց վերակնիչ բողոքը, որ դատարանի կողմից վարորդ է ընդունվել, քանվելու է բանավոր ընթացակարգով, ինչպիսի հանգամանքներն են ձեզ ստիպել այդ որոշումը կայացնել, որպեսզի անցնեն գրավոր ընթացակարգ։ Այդ հանգամանքները շատ հստակ նշված են այն որոշման տեքստում, որի կապակցությամ բանի դրանից։ Դե ձեր որոշման մեջ նաև տեխնիկական վիպակ կար, էլի խնդրում եմ, եթե դեր։ Տեխնիկական վիպակը ընդհանրապես վերաբերում է իմ պատասխանում կատարված հղումներից երկուսին։ Չէ, որոշման մեջ էլ պաստորեն 373-րդ հոդվածը ասա։ 373-րդ հոդվածը չեմ կարծում, թե այդ վիպակը որևէ իրական նշանակություն ունի տեքստում, եթե նայեք կանոնադրության հոդվածների վկայակոչմանը անմիջապես հաջորդում է այն հանրահաստերի նկարագրությունը, որոնք եղել են որոշման դիտում։ Խոսքը համաճարակային վիճակի մասին է։ Համաճարակային վիճակի մասին չեմ ասում, նաև այն վիճակի մասին, որ կառավարության որոշման հերթական որոշումն է կայացվել արտակարգ դրության ժամկետի։ Դրանից բխող հաստական անգամ։ Ես նշել եմ, որ ես ուղղակի մեջբերում կատարեմ, որպեսի փաստերի հիման վրա առաջնորդվելով անձանց արդար դատականության իրավունքի և բնակչության առողջության պահպանման իրավունքի հավասարակշռման անհրաժեշտությամբ ու ՀՀ տարածաշրջան դատավարության օրենսգրի 376/2020 վերատնից դատարանը եզրակացրեց, որ անհրաժեշտ է վերատնից բողոքների քննությունը շարունակել գրավոր ընթացակարգով։ Շատ լավ, առաջին դրան ասենք, կարող ենք ընդունել, որ դատարանը գործի չնայած դատական իստեղի էլ չեր ունեցել, որևէ ուսումնասիրության արդյունքում չի եկել եզրանքման, որ այդ գործը, այդ գործի բանավոր ընթացակարգով քննելու անհրաժեշտությունը բացակայում է, միայն առողջապահական խնդիրներից ելնելով կայացրել եք այդ համապատասխան որոշումը։ Այդ այս հարցի պատասխանը կուզենայինք լսել Արգելի խորհուրդ, թե որպես կանոն և մասնավորապես տվյալ դեպքում ինչպես է կայացվում 3 դատավորի կազմ ունեցող դատարանի որոշումը ինչպես է կայացվում, այսինքն ում նախաձեռնությամբ է եղել, որ տվյալ գործով պետք է հունիսի 16-ին բանավոր ընթացակարգով գործը չքնվի և անցում կատարվի գրավոր քննության, և առաջի հարցին որ պատասխանեք, միգուցե ենթահարց առաջանում։ Նկատի ունենալով, որ գործը մակագրվում և հանձնվում է նախագահող դատավորին և նախագահող դատավորը նախապատրաստում այն դատական ակտերի նախագծերը, որոնք ակնկալվում են այդ պահին, նախագծերը ներկայացնում է կազմի մյուս դատավորներին, դա կլինի գրավոր թե բանավոր, որը նշանակություն չունի, քննարկում է հարցը, ընդ որում այս կապակցությամբ ուզում եմ նաև շեշտել, որ տվյալ ժամանակահատվածում յուրաքանչյուր կոնկրետ դեպքում այս հարցը մանրակրկիտ քննարկելու անհրաժեշտություն էլ չի եղել, որովհետև բազմաթիվ են եղել այն գործերը, որոնցով սկզբնապես կայացվել է դատական նիստում որոշ քննելու մասին որոշում, այնուհետև երկրորդ որոշումը որոշի քննությունը գրավոր ընթացակարգով շարունակելու մասին։ Ես պատասխանում եմ նկարակոչել և ձեզ հասցեալ դրված է, որ ինքն հասցեալ դրված
այս վիճահարույց դեպքից ընդամենը մեկ շաբաթ առաջ եւս 6 գործով, որոնցից 4-ը կոլեգիալ, 2-ը միասնական տարածվել են նույն հավաքանակ որոշումներ։ Այսինքն նախատական դատավորի նախաձեռնությամբ։ Նախատական ներկայացում։ Ավարտեցի։ Այո։ Այսինքն նախատական կազմում սկզբունքորեն որևէ դատավոր դեմ չէ այս ընթացակարգը կիրառել եւ նման հարց չի առաջացել։ Դեմ դինես դեպքում դատավորը կարող է այդ հատուկ կարծիք գրելու իր իրավունքից։ Այս գումնում համապատասխան որոշում կայացնելուց հատուկ ցանկացած գումնում հատուկ կարծիքը որևէ սահմանափակում չունի։ Հաջորդ հարցը կառավարության, որին որ դուք հավում եք արել 13.07.20 թվականի թիվ 11.16 N որոշման, այդ արտակարգության որոշման մասին խոսք է, օբյեկտիվ իրականության մեջ ինչ փոփոխությունների է հանգեցրել մինչ այդ 09.06.2020 թվականից մինչև 14.07.20 թվականը արկա իրավիճակի համեմատությամբ, ըստ ձեզ։ Ըստ ինձ որևէ փոփոխություն չի կոնկրետ կայացել, այս դրա համար կառավարությունը կայացրել է որոշում արտակարգությունը երկարաձգելու մասին։ Դեռ մենք առաջնորդել ենք բացառապես այդ հաստո։ Այսինքն ընդունում եք, որ հունիսի 9-ին, երբ որ դուք որոշել եք բանավոր ընթացակարգ գործը քննել, եւ հունիսի 14-ին, երբ որ հակառակ որոշումն եք կայացրել, որևէ իրավիճակ ամենայնտեղից համաճարակային առումով, որևէ բան Հայաստանի Հանրապետությունում փոփոխված չի եղել։ Այո, բայց սկզբնապես որոշումը կայացնելիս մեզնից ոչ ոք չէր կարող ողջամտորեն ակնկալել, որ իրավիճակը չի փոխվելու։ Ընդհանրապես մենք կարող ենք ողջամտորեն ակնկալել, որ իրավիճակը կարող է նաև փոփոխվել։ Հա, իսկ այդ դեպքում բողոքի վարորդ ընդունելության փուլում ի՞նչն է ազդել, որպեսզի ձեր որոշումով որոշել եք բանավոր ընթացակարգ գործունեության իրականացնել, եթե եղել է այն իրավիճակը եւ կոնում է հարցերը, ես այդ հարցի պատասխանը նախորդ հարցերի պատասխանների շրջանակներում, այսինքն զուտ պրակտիկան հաշվի առնելով, բայց պրակտիկային խանգարող բացառություններ չէ։ Ո՞նց է պրակտիկան, իրավիճակը մեզ վերապահված իրավունքը օգտագործելու։ Հա, բայց դուք պարոն Չինգարյան հաճախակի շեշտադրում եք անում, ուղում եք կատարում համաճարակային իրավիճակը, դուք ասում եք, որ հունիսի 9-ին եւ հունիսի 14-ին օբյեկտիվ իրականության մեջ այդ հարցի այդ առնչով որևէ բան փոփոխված չի եղել, այնինչի հունիսի 9-ին չորոշեցիք միանգամից գերավոր ընթացակարգով գործի քննել։ Ես նորից եմ կրկնում, որ ոչինչ չի փոխվել, դրա մասին հայտնի դարձավ հունիսի 14-ից հետո։ Իսկ հունիսի 9-ին ոչ ոք չէր կարող կանխատեսել, հունիսի 14-ին ինչ որ բան փոխված կլինի կամ չի լինի։ Ըստ էսեք, բայց բովանդակային հիմնավորում է ըստ մեզ չկա, երբ որ դուք կայացրել եք գործը բանավոր ընթացակարգով քննելու մասին որոշումը, տեխնիկական հարցերի, ես կարծում եմ, որ ձեր հարցին ծառիչ կերպով պատասխանել եմ արդեն, որ ցանկով եք դուք բավարարված շուտով որոշի խորհուրդ տվեցի պատասխանել։ Ես պարտավոր եմ ասել, որ այստեղ միայն պարոն Չինգարյանը չի, դուք հարցերը շարունակ ունեք, մեր կարծիքը չեք ուզում իմանալ։ Պարոն Ջանկյանը ասել է, որ ցանկ պատասխան։ Հա, ուզում եմ, հիմա էլ կարող են իրենք էլ համալրեն իրենց պատասխանը։ Ոչինչ դեր չի ունեցել, պարոն Չինգարյանն էլ ասում է, այո, չի ունեցել, բայց դուք մոռանում եք, որ մեր դատարանում տասնյակ մարդիկ հիվանդացան այդ մի քանի ամիսների ընթացքում։ Հանրապետությունում հազարավոր մարդիկ հիվանդացան։ Դատարանի նախագահի ցուցում տրվեց կազմակերպած, որ բոլոր գործերը անցկացրեք գրավոր։ Հեռավար եկեք, մի եկեք աշխատանքի վայր, մնացեք հեռավար, որտեղ դուք ռիսկային ոտում եք։ Դա երբ հայացվել է այդ որոշում։ Այդ սահմանափակումների մասին խորհուրդն էլ որոշում։ Այսօր չեք կարող ասել դեր, բայց այդ ժամանակաընթացքում այդ ամբողջը տեղյանց է, դուք ինքներ գիտեք, որ հազարավոր մարդիկ հիվանդանում ու մահանում են։ Վերակնիշ բողոքը վարորդ ընդունելուց է ձեր կողմից վկա կոչված որոշում է եղել է, թե ոչ։ Հա, հաջորդ հարցը պարոն Սամուելյան։ Ակնհայտ հաստինը դուք չեք ուզում հաշվել։ Բարձրագույն դատական խորհրդի որոշում թիվ ԲԴԽ 12.25/2020 թվականը։ Ես 2020 թվական կնեկտարան, ես այս առաջին օր 2 ամիս հետաձգվեց, մենք արդեն բոլորս նորից հիվանդացանք կորոնավիրուսով։ Եվս մեկ որոշում ԲԴԽ 14.28։ Համսատիպ են կարող ենք ասել։ Համսատիպ նշան կարող ենք ասել։ Ինչպես ամիս ամսաթիվ եւ 24-ը մարտի 2020 թվական 2020 թվական ԲԴԽ-ն որոշել է, որ
Եվ առաջարկել է հնարավոր բոլոր միջոցները գործադրել անձանց առողջությունը պահպանելու։ Պաստորեն, նույնիսկ ինի որոշման, դուք ես որոշման չեք ղեկավարվել, հաշվի չեք առել և անձանց առողջության պահպանման հարցին կարևորություն չեք տվել։ Ես կարող եմ կարծանալ։ Շատ լավ, ես եթե թույլ տաք հարգելի ինչու է պայմանավորված քննարկվող գործող գրավոր ընթացակարգին անցնելու մասին որոշում կայացնելու օրը մեկ այլ գործող դատական նիստում գործի քննություն կատարել։ Ինչ նորմատիվ չափանիշներով է ղեկավարվել միավոր քանակի անձանց ներկայությունը դատանում ընդունելի համարելիս առողջության պահպանման հարցի համատեքստում։ Դուք նկատում եք այդ օրը կայացած դատական նիստը։ Ժամը 11:30-ին, այո, պատասխանի ես դրա մանրամասն։ Բայց դուք եք չէ՞ եղել պարոն Չինգարյան կազմում։ Դուք ոչ չեշտել եք դատարկվում ես հետ կազմի հարաբերակված, կարծում եմ, որ սխալ չի հարաբերակված կազմում։ Դատավորներ պատասխանում են։ Դուք այդ գործի տվյալների մասին որևէ հաստարկում եք ներկայացնում։ Չէ, մենք ենք հաստարկում։ Ինչ քանի րոպե ա տևել։ Ես օրինակ չեմ հիշում 2 տարի առաջ ինչ ա տեղի ունեցել։ Դուք ունեք այդ տվյալը։ Պարոն Գրիգորյան, մենք ենք հարցտվողը, եթե դուք պետք է հարցտակ մենք պատասխանենք։ Ինչ դուք եք հարց կտակ, մենք չունենք։ Ձեր հարցտակը տեսականորեն հնարավոր է, որ նախագահող դատավորը ստացած լինի գործին մասնակցող անձանց դիմումները։ Չէ, տեսականորեն չէ, մենք ուժեթ։ Սպասեք, մի թափ։ Մեկ միջեք, Գրիգոր ջան, հարգելի կողմեր։ Պարոն Չիլիգարյան, պարոն Սանոյան, չեք պատասխանելու հարցին, ես ակնհայտ եմ։ Պարոն Սանոյան, ես դրանով եմ զգացել, չի եղա։ Պարոն Չիլինգարյան, պարոն Չիլինգարյան, դուք դատավորներ եք, պարոն Սանոյան, ես էլ դատարան եմ, խորհուրդը ստեղ որպես դատարան հանդես գալի։ Խնդրում եմ իրար հետ մի վիճեք, հարցը հնչեցրեք, հարցի պատասխանեք, հարց տվողը բավարարված է, բավարարված չի, մի շարունակեք վիճաբանել։ Խնդրում եմ ձեզ, հանգիստ, կրքերը հանգիստ, շարունակենք հարցաքննությունը։ Խնդրեմ, պարոն Սանոյան։ Ես կարող եմ ընդհանրապես միտքը շարունակել։ Հարցի պատասխան։ Ես լրացնում եմ պարոն Գրիգորյանի պատասխանը։ Այո, շարունակեք։ Ամենակ առանց կրքերի։ Այս դերությամբ մեզնից ոչ մեկը չի տիրապետում այդ գործին, որպեսզի կոնկրետ ամսաթվերով, կոնկրետ փաստերով մենք պատասխան ներկայացնենք։ Դրա համար ես ասում եմ, տեսականորեն հնարավոր է, որ գործի մասնակցող անձին դիմումներ ներկայացրած լինեն, օրինակ բողոքի քննությունը իրենց բացակայությամբ իրականացնելու մասին, և մենք տեսնենք, որ մարդիկ չեն լինելու դահլիճում, նոր որոշում կայացնելու անկարոշնություն չի լինի այդ դեպքում։ Շատ լավ, Պարոն Չիլինգարյան, մենք այդ գործի մասին մեր վարույթի հարությունից, միջնորդությունից, նաև դատական նիստին հղում կատարել ենք, այսինքն ձեր համար այդ գործի քննարկումը ես կարգապահական վարույթի շրջանակում եմ, նորություն չի, անգամ այդ պայմաններում դուք թեկուզ եթե հիշողության մակարդակում չեք հիշում, նիստից առաջ չեք փորձել հասկանալ այդ օրին ինչ ա տեղի ունեցել, ինչու եք այդ գործով դատական նիստ հրավիրել, այդ հարցերի պատասխանները։ Երկու տարի հասկանալ հնարավոր չի վերացականել, դրա համար հարկավոր է տիրապետել գործի նյութերին։ Այդ եմ ասում, գործի նյութերին հնարավորություն չկա։ Գործը վերականգնիչ դատանից 3 ամիս հետո գնում է։ Այլ կերպ հնարավոր չէ այդ գործի վերաբերում։ Դատական նիստերի կարգով։ Այսպիսի տեղեկատվություն չի պահպանվում, թե կոնկրետ որ լոգոյով ով ինչ դիմում ներկայացրեց, երբ ներկայացրեց։ Եվ ես կարծում եմ, որ այստեղ, եթե վարորդ-հարուցող մարմինը հարցնում է այդ հանգամանքը, դերևս վարորդ-հարուցող մարմինը պետք է այդ ձեզի մանրամասները ճշտել և ներկայացնել ինչ վարորդ-հարուցելու մասին որոշում է։ Լավ, հարգելի խորհուրդ, քանի որ այդ գործի վերաբերյալ դատավորները տեղեկատվության չեն տիրապետում, հաջորդ մեկ հարցն այդ դրան էլ վերաբերելու այլ հարցն է։ Չունեք ուրիշ հարց։ Շատ լավ։ Խորհուրդը հարցեր ունի։ Չունի։ Շատ լավ, այդ պարագայում նստեք։ Այդ պարագայում մենք շարժվում ենք առաջ։ Եթե հարցեր չունենք։ Խորհուրդը անցնում է վարույթի շրջանակներում ներկայացված փաստաթղթերի իրապարակմանը։
Ներկայացված միջնորդությունը 12 թերթից է կազմված, կից փաստաթղթերը կազմում են 221 թերթ։ Ուզում եմ ճշտել, կարիք կա այս փաստաթղթերը հրապարակելու, պարոն Մինասյան։ Կարիք չկա արգելել։ Չկա, արգել դատավորներ, կարիք կա հրապարակ, չկա, շատ լավ։ Եզրափակիչ ելույթների տարիքում եք, պարոն Մինասյան։ Խնդրեմ։ Շատ կարճ արգելի խորհուրդ, ամփոփելով որոշի ձեր ներվաստեղեկությունները, նյութերը, դրա արդյունքում բարձրագույն դատական խորհրդի ներկայացված Լիզոր Մարունի միջնորդությունը, գտնում ենք, որ այն ամբողջությամբ հիմնավոր է, թեկուզ միջնորդության ներկայացումից հետո դատական նիստերի ընթացքում էլ դատական կազմի հարգելի դատավորների կողմից, այդպես էլ մեր համար բարձրագույն դատական խորհրդի համար չբացահայտվեց այն հարցի պատասխանը, թե չնայած կարծես թե ձևավորված պրակտիկային, ամենայնդեպս այս դատական կազմում, որն է եղել այն իրավական հիմքը, որով որ դատական կազմը առաջնորդվել է և որոշել է տվյալ գործով բանավոր ընթացակարգից, գերավոր ընթացակարգի անցում կատարել, ինչպես նաև այն հարցերին պատասխան չտրվեց, որը որ գործի լուծման համար կարևոր նշանակություն կարող էր ունենալ, թե վարույթ ընդունելուց վերջապես ինչ հանգամանքներ են գործի առանձնահատկությունները հաշվի առնելու, ինչ հանգամանքներ են հաշվի առնվել, որ դատարանը որոշել է բանավոր ընթացակարգով գործը շարունակել, դրանով նաև դատավորության մասնակիցների մոտ ձևավորելով իրավաչափ ակնկալիք առ այն, որ իրենց կողմից ներկայացված բողոքը ինչպես նաև մյուս դատավորության մասնակիցների համար, որ իրենց դատական պաշտպանության իրավունքը վերակնիչ դատարանում կարող են դատական նիստի շրջանակներում ես դատական պաշտպանության իրավունքը իրացնել, այս առումով նաև որևէ պատասխան չտրվեց, թե ինչու էր վերակնիչ դատարանը որոշել, որ բանավոր ընթացակարգով պետք է ընկնի, որովհետև ինչ ենք կարող ես հարցի պատասխանը մեր ընկալման օրենսդիրը նախատեսելով գործի բանավոր ընթացակարգով քննելու իրավական հնարավորություն, դա այդ կարգավորումը նախատեսել ինքնանպատակ չի և այն ունի հստակ նպատակներ։ Այս պարագայում մենք այդ հարցի պատասխանը չստացանք, կարծում ենք, որ դատավորների կողմից դատական կազմը նախագահ դատավորի գլխավորությամբ կարգավորական խախտում է թույլ տվել, դրան հիմնավորող և ապացուցող նյութերը, ապացույցները ներկայացվել են բարձրագույն դատական խորհրդին և հաշվի առնելով այդ ողջ վերոգրյալը, խնդրում ենք միջնորդությունը բավարարել դատավորներին ենթարկել կարգավորական պատասխան։ Շատ լավ, շնորհակալություն։ Դուք եզրափակիչ խոսք ունեք, պարոն դատավոր։ Ես շատ հակիրճ։ Խնդրեմ։ Ուզում եմ խնդրել, որ երեք դատավորներն են վստահաբար հայտարարում են, որ իրենց կողմից դատավարական իրավունքի որևէ նորմի, որևէ խախտում թույլ չի տրվել և այն հաղորդվել է բացառապես 374 ստուգվածի թյուր մեկնաբանության արդյունքում։ Այդ հոդվածը որևէ անցում, հետանցում, բացառող հանգամանքներ չի սահմանում, սա մեկ, եթե հնարավոր է մենք այդպես էլ հարցին չպատասխանեցինք, թե օրենսդիրը ինչ նպատակով է սահմանում այս համակարգը, եթե մեզ լուսավորեն, շատ շնորհակալ։ Եղավ, այսօր ստեղ մի հարց եմ ուզում լուսավորության դասընթացներ չեն կանգնել, բան չի։ ուղղակիորեն արգելված է օրենքով։ Եվ երկրորդ որոշումը կայացնելիս դատական կազմը հաշվի է առել նաև գործին մասնակցող անձանց արդեն դատականության իրավունքի խնդիրը։ Հրապարակումը նշանակվել է դատականի շուրջ երկու ամիս հետո, որի ընթացքում գործին մասնակցող անձին լիարժեք կարող են իրականացնել լսված լինելու իրենց իրավունքը, վերաբերող հաստատվել միջոցով ինչը չեն արել, որևէ գերավորդին, որևէ միջնորդություն, որևէ դիրքորոշում, վերականգնիչ դատարանում չի ներկայացվել։ Շատ լավ։ Այս ամբողջությամբ պայմանավորվում թե նրանց, որ իրավունքը խախտվեց, մենք պարզապես չենք կարողանում պատվիրացնել։ Պարոն Գրիգորյան, դուք որևէ բան եք ավելացնում։ Շատ հակիրճ, ընդամենը ասեմ, որ այդ տարվա ընթացքում
ղեկավարվելով կառավարության կողմից սահմանված կանոններով, մենք աշխատանքը փորձել ենք կազմակերպել ելնելով դրանից ու իրավիճակից։ Եվ ներկայիս դրությամբ անհասկանալի է, թե նույն կառավարությունը հիմա մեզանից ինչ է ուզում։ Դա, պարոն Պետրոսյան, ես ևս ուզում եմ իմ նախորդ միտքը մի փոքր զարգացնել, այն առումով, որ 142 հոդվածի համաձայն դատական օրենսգիր սահմանադրական օրենքի ցանկացած խախտում չէ, որ իրենից հետևում է կարգապահական պատասխանատվություն, այլ այդ խախտումը պիտի լինի կամ դիտավորության կամ կոպիտ անզգուշության։ Ես չեմ կարծում, որ մենք դիտավորություն ենք թույլ տվել առողջապահության համաշխարհային կազմակերպության, Հայաստանի Հանրապետության կառավարության և Հայաստանի Հանրապետության բարձրագույն դատական խորհրդի որոշումները իրականացնելուց։ Հասկանալի է։ Շնորհակալություն։ Եթե դիտավորությունը մնացեցիք նորեկ խորհրդը հեռանում է խորհրդակցական սենյակ որոշում կայացնելու, այն կհրապարակենք 20 թվականի մարտի 24-ին ժամը 15:00-ին։